սրբազան հայրերի նկարները եւ մենք լսեցինք, թե ինչպես էիք վանկարկում ազատություն սրբազաններին, ինչ սպասելիքներ ունեք ու առհասարակ Փաշինյանի այսօրով Գյումրիում գտնվելուն ինչպես կմեկնաբանեք։ Ես ընդամենը կարող եմ ասել, որ բոլոր գյումրեցիների ու լեննականցիների համար ողբերգական այսօրը քաղաքական շոուի վերածողին պետք է տալ քաղաքական պատասխան։ Սա իրեն քաղաքական պատասխան էր ու թող միշտ իմանան, որ աշխարհի ոստիկանությունները դերեն Գյումրի լցնեն, ընտրությունների ժամանակ աշխարհի վարչական ռեսուրսը կիրառեն, ոնց իրենք Գյումրիում 2018 թվականից ընտրված իշխանություն չեն ունեցել, այդպես է չեն ունենալու։ Իրանք մենակ ուժով կարողանալու են զավթել ատոր, ինչը որ հիմա այս պահին անում են ու փորձում են անել, գյումրեցին երբեք իր ձայնը մեծամասնությունը գյումրեցիները երբեք իր ձայնը իրենց չի տա։ Առաջին Գևորգ Պապոյանը հակառակն էր պնդում, ասում է, որ իրենք են ամենաշատ ձայնը։ Գևորգ Պապոյանը նաև պնդում էր, որ այն սորենը որ պետք է գա, առաջի հաց ուտողը ինքը պետք է լինի, թող էլ այդ հացը ուտի, հետո կխոսենք։ Սոված փորին ինչ ասես կարող է խոսել։ Դե կարող է։ Ամեն դեպքում գյումրեցիները չմտան եկեղեցի, շատ քիչ թվով հավատավորներ են մտել եւ մենք ֆիքսել ենք, որ նրանք նախ առաջին հերթին վիրավորում են լրագրողներին եւ այսպես փչփչալով ոստիկանների հետ ներս էին մտնում, բայց ոստիկանությունը վերահսկում էր եկեղեցու ամբողջ տարածքը եւ անգամ ազատ տեղաշարժվողներին։ Սա նշանակում է, որ ի վերջո բերովի էին նաեւ հավատավորները, գյումրեցին իր խոսքը նաեւ այստեղ ասաց իր վճռական խոսքը։ Առաջինը իրենց վճռական խոսքը ասել են մեր թեմի քահանաները, հոգևորականները, շնորհակալ եմ իրենց ու իրենց ոգու ամրությունը, իրենց դիրքորոշման պնդությունը ու մինչև վերջ իրենց ստորագրություններին ու իրենց խոսքին տեր լինելը հենց Շիրակի մարզի հենց Գյումրեցում բնորոշ է։ Այդ մեկ, երկրորդը այն աղանդավորների բրիգադը, որը ֆռվում է այդ մարդու հետ, ես չեմ կարող, ոնց կարող է մարդը իրեն համարի հայ առաքելական եկեղեցու հետևորդ հավատավոր մարդ եւ գնա դրա կողքը կանգնի կաղապարված եկեղեցու մեջ առանց մոմերի, առանց պարագաների, առանց քահանաների, առանց մեր այս պահին թեմի տեղապայի որոշմամբ նշանակված քահանայի մասնակցել ինչ որ պատառով մի բանի դե ինչ այլուց կյանքն ու ճակատագիրը ցույց տվեցին, որ Նիկոլ Փաշինյանը միշտ երազել է Կճոյանի հետ գրկախառնվել։ Երևի հեղափոխության արժեքներից մեկն էլ հենց դրա համար էր, հա, իր ուղեղի մեջ պտտվում, որ ինչ որ մի առիթով Կճոյանը գա եւ իրեն գրկախառնվի։ Այդ գրկախառնվելու ընթացքում արդեն միանգամից մոռացվում են Բենթլիները, նախկին բոլոր մեղադրանքները, օֆշորային ինչ որ սկանդալները։ Այս այն մարդն է, որը նաև Կճոյանի միջոցով է եկել իշխանության։ Կճոյանի մասին գրելով է եկել իշխանության։ Այնպես որ իրար արժանի կներեք այս արտահայտության համար ես երբեք մեր հոգևորականների հանդեպ այդ արտահայտությունը չեմ թողնում, իրար արժանի տեր եւ հոգեզավակ են։ Այսօր նաև ավերիչ երկրաշարժի 37-րդ տարելիցն է, Գևորգ Պապոյանը քիչ առաջ մեզ հետ զրույցում նշեց, որ ավերիչ երկրաշարժի մեղքն էլ քաղաքացիները զոհվել են, որովհետև կոռուպցիա է եղել, այդ ավազը, ցեմենտը, որը պատշաճ կերպով չեն լցրել, պետությունն է, այդ օրվա իշխանություններն են մեղավոր եղել դրա համար։ Սովետական Հայաստանի իշխանությունների մասին է, չէ՞ խոսքը, որովհետև այդ ժամանակ ես չեմ հիշում, որ լինեին Լևոն Տեր-Պետրոսյանը, Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը եւ այն բոլոր չարիքները, որը իրենք ներկայացնում են որպես գլխավոր պատճառները։ Եթե իրենք վստահ են, որ եղել է սովետական իշխանությունների կամ քաղաքաշինության վարչության, հա, այդ ժամանակվա թերացումներ, ապա իրենք կարող են, ինչպես նախկին բոլոր գործերն են հիմա հարուցում, կարող են 88 թվականի հետ կապված գործեր հարուցեն, բայց այդ ընթացքում ես խնդրում եմ անպայման չմոռանալ
որ օթում կախված լուրերով երկրաշարժից հետո Անդրանիկ Քոչարյանը, որը Գյումրիում էր մոտավորապես 2 տարի եւ այն ժամանակ կարծեմ գավառապետ էր այդ պաշտոնի անունը, նախագահի պաշտոնական ներկայացուցիչն էր Շիրակի մարզում։ Հիմա իրենց падգամավորներից է, էլի։ Գյումրեցիները իրեն անվանում էին հրեշանդո։ Այդ գործերը, որ սկսեն հետաքննել, նաեւ այդ օթում կախված լուրերը սկսեն հետաքննել։ Արդյոք ճիշտ են հրեշանդոյի հետ կապված բոլոր պատմությունները, տարբեր տեսակի գործարանների գույքերի հետ կապված, սեփականաշնորհումների հետ կապված, լուծարումների հետ կապված, այդ էլ թող սա հետաքննել։ Իսկ եթե խոսում են նրա մասին, որ Գյումրիում դեռևս դոմիկներ կան, չեն խոսում, կներեք, հիմա տեսեք, ուզում եմ մի հատ ձեզ բան հիշացնեմ։ Հիշում եք, որ 2019 թվականին էր հենց քաղաքացիական պայմանագրի լոգոտիպով էլ մի հատ լուր հայտնվեց, որ այլևս աղետի գոտի հասկացողություն չկա եւ բոլոր տնակների հարցը 3 միլիարդ դրամով կարծեմ լուծել էին։ Հետո պարզվեց, որ դա ընդհանրապես կապ չունի Գյումրիում եղած տնակային այդ թաղամասերի ու տնակների հետ։ 7 տարվա ընթացքում քաղաքացիական պայմանագիր կուսակցության իշխանությունը Գյումրիում 1 քառակուսի մետր բնակելի տարածք չի կառուցել։ 1 քառակուսի մետր բնակելի տարածք չի կառուցել։ Դրան հակառակ պնդում եմ, տեսեք, 7 տարվա իշխանության, չգիտեմ, Լևոն Տեր-Պետրոսյանի կառավարման տարիների օրոք, Ռոբերտ Քոչարյանի 7 տարվա կառավարման տարիների օրոք եւ Սերժ Սարգսյանի կառավարման 7 տարվա օրոք ինչքան բնակարան է կառուցվել։ Ես համեմատությունը հենց այդ 7 տարին չեմ ասում 10 տարի։ 7 տարի իրենք են իշխանության, 7 տարի իրենք են իշխանության, 7 տարվա 1 քառակուսի մետր 1 բնակարան չի հանձնվել Գյումրիում, թեկուզ սոցիալապես անապահով մարդկանց, որովհետև կան մարդիկ, որոնք այսօր տնակներում են ապրում, կյանքը այնպես է ստիպվել, որ ենթադրենք ամուսինը այնպեսի հիվանդություն է ունեցել, որ ինքը բնակարանը ստացել է, բնակարանը վաճառել է, այս իրական դեպք եմ պատմում, բնակարանը վաճառել են ամուսնու կյանքը փրկելու համար, որպեսզի հիվանդանոցային ծախսերը հոգան, ամուսնու կյանքն էլ փրկել չի հաջողվելու։ Հիմա այդ ընտանիքը արդեն մոտավորապես 16-17 տարի ապրում է տնակում։ Հիմա պետությունը այդ դարձել են կառուցապատող, դե թող իրենց կառուցապատման ծրագրերով թեկուզ մարդկանց կաներ։ Իմիջիայլուց պետք է այդ կառուցապատմաններ շատ ուշադիր լինել, որովհետև իրենք ինչով զբաղվում են, շատ վատ են զբաղվում։ Իրենք ամենալավ զբաղվում են մենակ պետական ինստիտուտները, մեր ազգային արժեքներն ու ավանդույթները քայքայելով։ Այդ է իրենց մոտ մենակ շատ լավ ստացվում։